Համարում եք արդյոք, որ այս ամեն ինչի սկիզբը Brexit-ն էր եւ դա պլանավորած էր։ Շատ խորը հարց տվեցիք, դա ձեզ համար չի միայն, իրականում շատ-շատ խորը հարց տվեցիք, որովհետեւ Մեծ Բրիտանիան Եվրոմիության մեծ ընդգծված անդամներից մեկն էր։ Ինչու դուրս եկավ Եվրոպական միությունից, կարելի է ենթադրություններ անել կամ կարելի է վերլուծություններ անել, այնուամենայնիվ իմ կարծիքով դուրս եկավ եւ համոզված եմ դրա մեջ, որ վարի ավելի ազատ եւ անկախ արտաքին քաղաքականություն, իսկ Եվրոմիության անդամ լինելը սահմանափակում է քո ազատության աստիճանները, քո ճկունությունը արտաքին ցանկացած միություն է սահմանափակում, կարծում եմ։ Եվրոմիությունը մասնավորապես, որտեղ այնտեղ միասնական արտաքին քաղաքականություն եւ անվտանգային քաղաքականություն վարելը Եվրոմիության անդամ երկրների համար կարևոր սկզբունքներից մեկն է։